Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում Աջարաբեթի ամանորիա հրաշքը 5 նոր բնակարան 500 iPhone եւ 350 միլիոն դրամի ներդրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական մեկ անվճար թույտով։ adjarabet.am Բարև ձեզ, ես եթերում 24-ի հարցազրույցն եմ։ Տղավարոմ զրուցել եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, Պարոն Բադալյան, պատերազմից բավականին ժամանակ է անցել, Հայաստանի սահերեւս կտորներ են փոխվում, տարածքներ են փոխվում, իսկ մեր քաղաքական դաշտը Թե իշխանությունը թ այն դիմությունը զբաղված է մեկը մյուսի վրա մեղադրանքներ բարձնելով 30 տարվա ստացված կամ միգուցե չստացված քաղաքականությունն արտահարացնելով կամ ընդհակառակը Ինչ քրկիր է խորհրդարանը եւ իշխող մեծամասնությունն առհասարակ ինչու օրինակ չի քննարկում այդ երակող համաձայնագիրը ինչու չի քննարկում արցախի հետ կаճակատագերի հարցը եւ շատ ավելի կարեւոր հարցեր քան այն թե ով է այսօր իշխանության ով պիտի գնա ով պիտի գա ոչ միայն խորհրդարանը չի քննարկում այլ ընդհանրապես մեր քաղաքական դաշտում չկան քննարկումներ նույն խորհրդարանից քննարկում պահանջող անդիմությունը կարող է այդ հարցերը քննարկել հանրահավաքային հարթակում կամ արտախորթանական որևէ այլ միջավայրում մենք տեսնում ենք որ այդ քննարկումներն էլ չկան այսինքն թե՛ անդիմությունը թե՛ քաղաքական մեծամասնությունը խուսափում են քաղաքական օրակարգ ձևավորել հետ պատերազմական օրակարգ ձևավորել որովհետև այդ օրակարգում բնականաբար առաջանալու են պատասխանատվության հարցեր թե ներկայի ապկերի համար թե անցյալի համար թե նաև ապագայի համար, որովհետև քննարկել քաղաքական օրակարգ նշանակում է հարցեր դնել, օրինակ ռուսաստանի առաջ։ Մենք գիտենք, որ այն անդիմությունը, որ այսօր իշխանությանն է թիրախավորում, այդ անդիմությունը ամեն անգամ առիթը բաց չի թողնում լոյալություն հայտնել եւ հավատարմության երդում տալ ռուսաստանին, ընդ որում ան իդեալը ըույտաչ պաշտպան հետ ፖտերազմական կամ հետ հեղափոխական, այլ ընդհանրապես քաղաքական Հայաստանի այդ հետ անկախական քաղաքական կյանքին բնորոշ երևույթ է։ Եվ բնական է, որ այս պայմաններում բոլորը հուսափում են քաղաքական օրակարգ ձևավորելուց եւ ընդանում է պայքար մի կողմից պատասխանատվությունից խուսափելու համար, մի մասը քաղաքական դաշտի, որը իշխանությանը եղել հեղափոխությունից առաջ, տարբեր փուլերով փորձում է ամբողջ պատասխանատվությունը դնել Նիկոլ Փաշինյանի վրա, Նիկոլ Փաշինյանն էլ փորձում է ցույց տալ, որ ամբողջ պատասխանատվությունը իր վրա չէ, մյուս կողմից ինքը ներկայումս հայտնվել է բոլորի գործած սխալների, մեղքերի եւ այլնի պատասխանողի դերում եւ չի պատրաստվում նաեւ ներքաղաքական առումով պատասխան տալ բոլորի փոխարեն, պատասխան տալ մարդկանց փոխարեն եւ հետո այդ մարդիկ գան իշխանություն եւ այլն, սա է դրամաբանությունը ներքաղաքական կյանքում տեղի ունեցողի ինչ վերաբերում է խորհրդարանին, ապա մեր խորհրդարանը թե հեղափոխությունից առաջ թե հեղափոխությունից հետո չի եղել քաղաքական, եթե հեղափոխությունից առաջ խորհրդանը արտացոլում էր կրեաոլիգարխի համակարգի պատկերը եւ ընդտեղ բոլորովին այնալ շահերային մեկ տեղված, հեղափոխությունից հետո ընդհանրմեն հեղափոխական ինչ որ հավակականություն արտահայտված խորհրդարանում եւ մենք էլի իջ ունեց ունեցանք քաղաքական խորհրդարան, սա որինակ եւ առավել абսուրդային երևույթ է այն այն պարագայում երբ մենք խորթարնական կառավարման մոդելով պետություն ենք եւ պետք է հենց քաղաքականությունը լինի խորթանում, բայց ինչպես նշում եմ, թե պատերազմից առաջ ընդդեղ քաղաքականություն չկար եւ առավել եւս պատերազմից հետո մենք բնականաբար չենք կարող տեսնել քաղաքականություն, երբ պատասխանատվությունը լ ավելի է մեծացել եւ սրվել։ Եդ Սա է պատկերը եւ իհարկե նաեւ միևնույն ժամանակ ներքաղաքական կյանքում տեղի ունեցողը ունի նաեւ մեկ այլ, այսպես ասեմ, ջիխ դա ռուսաստանի պատասխանատվությունից մաքրելու ջիղն է այսինքն տեղի ունեցածի համար պատասխանատվությունից ցույց տալուից այսինքն դիմություն իշխանություն Մենք կրել ենք ցաներ պարտություն մեր անվտանգության համակարգը որի առանցքային մասը ըղելու ռուսաստանը եւ նաեւ ակնկալիքները հույսերը կապված ռուսաստանի հետ Եվ դրանով կերակրվել է մի ամբողջ հասարակություն, այսինքն ով փորձել է կամ համարձակվել կասկածի տակ դնել Ռուսաստանի էֆեկտիվությունը որպես երիաշխարհոր կամ ռազմավարական դաշնակից, անմիջապես նաև այսօր այս պատերազմի արդյունքը վիճարկող, թիրախավորող, սրա համար թիրախավորող է ծանր պարտության համար իշխանության թիրախավորող անդիմությունը անմիջապես այդ մարդկանց պիտակավորել է որպես հակառուս, որպես արեմտամետ եւ այլն բայց մենք հիմա ունենք փաստ եւ մեր երկմեր անվտանգության համակարգը տապալվել է եւ այստեղ մեգմասած անտեսել ռազմավարական ճաշնակցի պատասխանատվությունը այն դեպքում երբ խոսվում է որ մենք օրինակ իթը մա անհամակության անհամակության են, են գնացել որտպեսի անվտանգությունը մեծանա եւ այլն սա մեգմասած անմեղս ունակություն է քաղաքական առումով եւ հիմա տեղի ունենում այդ process-ը այսինքն երբ փորձե արվում ամեն ինչը վարդել մեկ մարդու վրա са նշանակում է նաև ոչ միայն ներքին վերակատարներին ազատել պատասխանատվությունից այլ նաև ռուսաստանին ազատել պատասխանատվությունից եւ այդ գործընթացը սկսել է դեռես պատերազմից առաջ մենք տեսնում ենք չէ հեղապողությունից անմիջապես հետո գեներացվում է այդ միտքը որ հայաստանում ձևավորվել է հակառուսական իշխանություն որ հայաստանում ձևավորվել է իշխանություն որը ղեկավարում է հարաբերությունը ռուսաստանի հետ եւ այլն և այդ ամեն ինչը արվում է հենց դրա համար որովհետև բոլորը հասկանում էին որ պատերազմի է գնում իրավիճակը և դա բոլորը հասկանում են 2016-ի ապրիլից սկսած եւ 16 ապրիլից սկսած բոլոր ներքին եւ արտաքին զարգացումները Հայաստանում եւ Հայաստանի շուրջ արդեն պայմանավորվում էին հենց այդ սպասումով եւ նայ եւ այդ սպասմամբ էր հասունացել նայ եւ 2018-ի իրավիճակը, որը ունեցավ հեղապոխական հանգուցալուցում։ Այսինքն սրանք բազմաթիվ շերտեր ունակող հարցեր են, որոնց մասին Հայաստանում չի խոսվել եւ շարունակում է չխոսվել։ Մինչդեռ թե արդեն անցած իրադարձությունները եւ ցավալի ողբերգական իրադարձությունները Չէ, հետագա սպասվող նաև մարտահրավերները այնպես պայմանավորված են դրանից, թե մենք որպես հասարակություն եւ քաղաքական էլիտաներ ունեցող հանրություն, եթե ունենք այդ էլիտաները, որքանով ենք վերհանելու այդ չրտերը եւ խոսելու այդ մասին, որտեւ եթե չխոսենք, մենք պատրաստ չենք լինել նաև հաջորդ մարտահրավերներին։ Նախկիններն ու 17 կամ 17 այս սկսակցությունների խումբը Նույն մեթոդաբանությունն է կիրառում, ինչ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը երբ թավշյա հեղափոխություն արեց, այսինքն գործադուլ, դասադուլ, մեծ ակցիաներ, հանրահավաքներ, համապետական ակցիաներով, հանրահավաքներով։ Սա աշխատող մեթոդ է։ Սրանով կարելի է կամ այս հիդրության իրավիճակը գնահատելով կարելի է ասել, որ իրենք կարող են այս կերպ ապտա դրել Փաշինյանին կամ իշխանությանը հեռանալ։ Եթե ունի ժողովրդական մեծ աջակցություն, այդ մեթոդը աշխատող է կարող է աշխատող լինել, բայց այստեղ միայն իհարկե մեծ աջակցությունը չէ, խնդիրը, այսինքն դա կարևոր նախապայման է, բայց ոչ ամբողջական եւ բավարար, այստեղ կարևոր են իհարկե նաեւ արտակին քաղաքական աշխարհակաղական նախապայմաններ, չի ցավալվում հիմա հսրաշուրջ, բայց այսօր դա էլ չկա, մենք տեսնում ենք որ դա էլ չկա, ասինքն ժողովրդական լայն աջակցություն չկա ինչու՞ չկա սրա պատասխանը, ելի կարող է որոշակիորեն շատ բարդ լինել։ Չկա, որովհետև այդ ձևաչափը ասոցացվում է Հայաստանում նախահեղապողական կառավարում իրականացրած համակարգի հետ, իսկ մարդիկ շատ լավ են հասկանում, որ ներկայիս պարտությունը դա իհարկե անխուսափելիորեն առաջնային պատասխանատուն ներկայիս քաղաքական մեծամասնությունն է եւ դրա առաջնորդը, բայց մարտիկ շատ լավ հասկանում են նաեւ որ ներկայիս պարտությունը մոտ 3 տասնյակի անարդյունավետ, վատ արտավոր կառավարող համակարգի հետ évանքն է, որ դրա գործունեության հետ évանքն է։ Եվ քանի որ այդ ձևաչափը անդիմադիր ասոցացվում է այդ համակարգի հետ, մարտիկ այդտեղ չեն տեսնում լուծումներ, առավել եւս որ այս պահիներ այդ լուսումները չեն առաջարկվում ընդհանեն թիրախավորվում է պատասխանատվությունը հర్చակվում է այդ դավաճանության հանգամանքը ընդ որում չապացուցված որևէ կերպ եւ սա բավարար չէ մարդկանց համար այդ ձեվաչափի հետևից գնալու տեսանկյունից կան համակիրներ բայց մենք տեսնում ենք որ այդ համակիրների թվականակը ներկայումս այնքան էլ ինչ չէ որը կարողանա թույլ տալ փողոցում ապարտադրեն իշխանությանը որևէ բան բայց ո՞ն բան մտան պարտադիր է որ 18 թվականի չափով մարդիկ դուրս կան փողոց օրինակ ասեմ տեսեք այստեղ դա իհարկե հարկավոր էր օրինակ 100 հազար Եվ ով ավելի մարդ լիներ փողոցում, հիմա Բավարարը թաս, 5 10 5 10000-ը իհարկե իհարկե պարտադիր չէ, այո, հնարավոր է 5-10000-ով, օրինակ Վրաստանում, երբ տեղի ունեցավ ցունավոր հեղափոխությունը, դա Հայաստանում էլ էր, չէ՞, Զալման կառաջացել, որ Սակաշվինին ընդամենը 5-10000 մարդ էր փողոց դուրս բերել, բայց տեղի ունեցավ ցունավոր հեղափոխություն։ Դրա համար եմ նշում, որ մարդկանց քանակը չէ, միայն կարևորը կամ միայն վճռորոշը եւ այլն։ Բայց ունենք հետեւյալ պատկերը ինչպես են վերաբերում մարդիկ իշխանություն ընդդիմություն հարաբերակցության, այսինքն իշխանության հանդեպ կարող է լինել վստահություն, բայց երբ չկա նաև վստահություն ընդդիմության հանդեպ, ո՞ս արդեն ընդդիմությունը ցուլացնում է որոշակի իմաստով։ Եվ այսօր այնսուր հրետորաբանությունը, որ կիրառում են Փաշինյանի հանդեպ, ես կարծում եմ դրա հաշվարկային հիմքում նաև այն է, որ հնարավորինս խորացնային մարդկանց անվստահությունը հենց Փաշինյանի հանդեպ առավարող ներկայիս մեծամասնության հանդեպ, որը նվազեցնելով մեծամասնության վարկանիշը, տեսակարար կշռի եւ ազդեցության նշանակության առումով, ընդդիմության քիչ կամ փոքր համեմատաբար փոքր վարկանիշը կդարձնի շատ ավելի մեծ նշանակություն ունեցող գործոն։ Եվ ներկայումս մարտավարությունը ընդդիմության ընտրած ակն հայտորեն ապառնակում է նաեւ այս հաշվարկը հասնել թեկուս նրան, որ իրենց հանդեպ վստահությունը չմեծանալով է թեկուս նվազի իշխանության հանդեպ վստահությունը։ Բայց ելի կրկնեմ այդ ընդդիմության ասոցիացիան նախկին համակարգին եւ նախկին համակարգի հանդեպ հանրային անվստահությունը եւ մերժման էցգացումը այնքան մեծ է որ նույնիսկ եթե որոշակի օրեն նվազում է վստահությունը կորում է վստահությունը ներկայիս իշխանության հանդեպ, եթե դիտվում է փոխարինող նախկին կառավարման համակարգին կառավարող համակարգին ասոցացված որևէ ուժ, սա արդեն իսկ বেরում է հասարակության այդ մերժման զգացումի թարմացման։ Անհնարինս որ քեզոք մարտ են վերցրել, որպես իրենց Հայաստանը Հայաստանում կար չունի այս 17-ից որևէ մեկի հետ։ Հայաստանում իր իրողություններն ինքան իրար ծեգմ են, ինքան փոքր է Հայաստանը, որ հնարավոր չէ փաթեթավորմամբ մարդկանց խափել, ես կարծում եմ։ Եվ մարդիկ շատ լավ հասկանում են, շատ փոքր է երկիրը, բոլորը-բոլորին ճանաչում են, գիտեն, ասոցիացիա եւ այլն, եւ առավել եւս այսօրվա տեղեկատվական միջավայրում հնարավոր չէ Ազդ ու թաթեթավորումով հանրության ինչ որ բան ներկայացնել մոլորեցնելով կամ խաբելով կամ չգիտեմ ինչ որ հնարքներով։ Այդ իսկ պատճառով կարծում եմ իրավիճակը հենց այնպիսին է ինչպեսին որ մենք տեսնում ենք։ 17-ը երկրորդ անգամ վերջնագիր ներկայացրած իշխանությանը նախարչապետին, հետո ինք այլականներին, բայց տեսանք որ ապարդյուն։ Մինչև երբ կարող է շարունակվել այս գործընթացը։ Այնքան մինչև ամինչև <rium> հանրային վճռորոշ դրամադրություն կլինի որևէ հարաբերակցությամբ եւ հանրությունը իր որևէ դժգոհում արտահայտելով կամ քաղաքական ընդդիմությունը ինչ որ նպատակի կամ ինչ որ կետիկը բերի կամ իշխանությունը կամավի ինչ որ գործողության որը կբերի հանգուցալուծման կամ կլինի արտաքին միջամտություն ռուսաստանից որովհետեւ կարծում եմ եթե այսօր մեր պետական անվտանգությունը առավելապես ապավոված է ռուսաստանով բոլորը հասկանում են կեստեղ օբյեկտիվ պատճառներ պատերազմից հետո եւ այլն ինչպես էլ գնահատենք ռուսաստանի վարկագիծը եւ այլն հիմա մենք ունենք այս իրողությունը Եվ մենական է որ այդպիսի վճռորոշ նշանակություն ունենալու ողարագայը Ռուսաստանը նաև ցեր ազդեցություն ունի Հայաստանի ներքին քյանքի վրա եւ շատ մենական է որ այդ ներքին քյանքով այս կամ այն հանգուցալուծման հանդեպ Ռուսաստանը անտարբեր չի լինելու այսինքն ամեն ինչ անելու է այնպես իրավիճակի համար որը բխում է իր ռեգիոնալ խնդիրներից եւ ռեգիոնալ անելիքներից ស្տայդեմ նաեւ այստեղ վճռորոշի լինելու թե Ռուսաստանը նա ոչ մի չև երբ եւ ոչ ստատուս քվո կպատկերացնի ոչ միայն ռեգիոնալ իմաստով այլ նաեւ հայաստանի ներքաղաքական այսինքն վարչապետին կարող են նաեւ ասել գնա թե մնա Ես այդպես ասել իմաստը չեմ դնի, բայց կարող են ել իրավիճակի, երբ Նիկոլ Փաշինյանն էլ կը պատկերացնի, որ թեև հանդրային մեծ աջակցություն ունի ընդիմությունը, բայց իրավիճակը այնպիսին է, որ պետք է գնալ եւ պետք է գնալ քաղաքական ինչ որ հանգուցալուծման հраժարականի միջոցով եւ այլն։ Այստեղ ամենա տարբեր կարող են լինել զարգացումները այդ տեսանկյունից։ Հետաքրիր է Նիկոլ Փաշինյանի նախորդի գերառումը, որտեղ նշվում էր, որ ինքն ամեն ինչ անելու է, որպեսզի հոգևոր հասիր, խոսքը եւ շարունակությունը։ Բայց այս պահին անվտանգության, պաշտպանության խնդիրներն են առավել կարևոր, եւ դրանք չպետք է դուրեն ներքին զարգացումներից։ Սա բազմիմաստ գրառում էր, ես իհարկե չեմ կարող ենթադրություններ անել, թե ինչի մասն էր ուներ Նիկոլ Փաշինյանը դրա ակդրած, բայց իհարկե, ես տեսանկյունից իրավիճակը ամենևին միarjեք չէ։ Մայցելի կգտնեմ Ռուսաստանն էլ իր դիրքորոշումները ձևավորելիս անշուշտ հաշվի առնելու Հայաստանում հանրային դրամատրությունները եւ չեմ կարծում, որ գնան EPC ֆայլերի, որոնք արմատապես հակասելու են հանրային դրամատրություններին։ Փաշինյանի այդ գրառումը հիշատակեցիք, այնտեղ մի specific՝ մտքել կար, որ ըստ էության Փաշնյանը կարծում է, որ սա էլիտար ապստամբություն է եւ միևնույն ժամանակ նշվում է, որ այն ոչ թե կառավարության եւ ընդդիմության միջեւ է պայքարը, այլ ընդդիմության եւ ժողովրդի միջեւ է կամ էլիտար այդ էլիտայի եւ ժողովրդի միջեւ է եւ վերջում իհարկե ժողովուրդն է իր խոսքը ասելու։ Կա համաձայնակ մարշապետի հետ, որ սա էլիտար ապստամբություն է եւ Ձե՞ս <եղ> համար հասկանալի է ինչ կտա նշանակություն։ Այն որ ներկայումս արմատական անդիմությունը նախկին կառավարող էլիտան է առավելապես եւ այդ էլիտան տեսել է իր դիրքերը քաղաքական դիրքերը որ կորցրել էր 2018-ին ներկայումս վերականգնելու շանս, ես կարծում եմ դա չափազանց ակնառու է առանց Փաշինյանի գերարման са կրկին ծևերի ու սպիտակների բաժանում չէ ես ընդհանրապես կարծում եմ որ այդ շատ ճապազանց պարզունակ է մշտապես եղել հայաստանում ներքաղաքական զարգացումները սևերի սպիտակների բաժանել է, եւ դրա մասին մշտապես արտահայտել եմ նաև հեղափոխությունից հետո այդ პარզոնակությունը իհարկե ելադրված է եղել պահի քաղաքական իրավիճակով եւ կառավարող նոր մեծամասնության խնդիրներով որոնք սակայն ընդհանուր շատ քիչ բան են ունեցել հայաստանի խնդիրների հետ եւ էտի իմաստով ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ որ հայաստանի ռազմավարական խնդիրները կամ հայաստանի խորքային խնդիրները ամենևին չեն եղել նախքին համակարգի ես նկատի ունեմ հեղափոխությունից հետո ժամանակակացը եւ դա այդ խնդիրները շատ ավելի խորը շատ ավելի լայն եւ ընդգրկուն են եղել որոնց բավարար ուշադրություն չի դարձվել հենց նաեւ այն պատճառով որ մեծ հաշվով այդպես են չի ձևավորվել քաղաքական նոր իշխանություն Եղել է վարչապետ իր թիմով, որը իր քաղաքավիճակից բխելով զբաղվել է քաղաքականությամբ, այո, թե энерքին թե արտաքին, բայց քաղաքական մեծամասնություն Հայաստանում խորհրդարանում այդ թվում, ասենք, թիվ 1 քաղաքական հարթակում այդպես էլ չի զարգվել։ Ընդ որում ոչ մի քաղաքական մեծամասնություն չի զարգվել, նաև քաղաքական փոկրամասնություն մեծ հաշով Հայաստանում չի զարգվել։ Մենք ներկայումս ավելի կանգնած ենք հենց այդ խնդրի առաջ, նաև կանգնած ենք այն ընդդիմությունը, որը այսօր փորձում է գալ իշխանապողության այդ անդիմություննel հեղափոխությունից հետո որևէ բան չի արել հասարակության հետ նոր բովանդակության եւ ողակի երկխոսություն սկսելու համար այդ անդիմությունը որը ներկայացրել է որ առավելապես նախկին կառավարող համակարգը չի էլ փորձել հանրության հետ խոսել իր սխալների՝ իր բացթողումների, իր նաեւ հանցավոր բացթողումների համար եւ հիմա շատ բնական է որ մարտիթ մասլայն աջակցություն չեն ձևավորում ընդդիմությանը, այդ ալմատական դիրքավորում ունեցող ընդդիմությանը։ Նախորդին Վազգեն Մանուկյանը մի արտահայտություններ արել, որ մեր հասարակությունը շատ բարի է եւ օրինապարտ, այլապես որով է երկում այսպիսի partությունից հետո կառավարող մեծամասնությունը 2-3 կող չեր մնա, վարչապետը 2-3 կող չեր մնա։ Այո, դա այդպես է, որովհետեւ ծանրագույն պարտություն է մատնվել պետությունը բացյումս <Ւայց> կողմից պատասխանը թե ինչու է Նիկոլ Փաշինյանը առ այսօր շարունակում լինել հենց գտնվում է ընդեղ թե ով է Նիկոլ Փաշինյանի ինդիմությունը առ այսօր եւ ինչպես է այդ ինդիմությունը իրեն պահել նախորդ տարիներին թե իր կառավարման շրջանում եւ թե նաեւ կառավարումի зерկվելուց հետո այսինքն եթե այսօր հրապարակում Փաշինյանի դեմ պայքարեր այլ որակ ինդիմություն կամ լինեին այլ մարտիկ Փաշինյանի հրաժարական ավելի Ես ավելին ասեմ, եթե այլ ヴォրակին դիմություն այդ նախին երկու տարվա ընթացքում ձևավորվեր, ցույց է Փաշինյանի հրաժարականի հարց կամ Արնվազան արտահերտ ընտրության հարց առաջանար, ինչեվ պատերազմը եւ ցույց է նույնիսկ դա Հայաստանի հնարավորություն տալ տար որոշակի օրեն ելի ժամանակ շահել, որ եթե ես կարծում 18-ի այդ հեղափոխական իշխանափոխությունը Հայաստանին տվեց հնարավորություն ժամանակ շահել, և առնվազն 2.5 տարի հերացնել պատերազմը ես մեծ հավանականությամբ կարող եմ ասել որ այդ պատերազմը ծրագրվում էր Հայաստանի դեմ 2018 թվականին որտեվս արցախի առիթով բայց բոլորովին այլ խորքային շերտերով պատերազմ էր սա ռեգիոնալ պատերազմ էր և սրան գնում էին 2018-ին ալիևին նաև ռեգիոնալ խաղացողները այս պատերազմին պատրաստում էին 2018-ին բարձապես Հայաստանում հերապողությունը եւ իշխանապողությունը ստեղծեց նոր վիճակ եւ որոշակի ժամանակ շահեցին կես իմաստով բայց տեսնում ենք որ ելի բավարար չեղավ ամբողջապես պատրաստվելու այստեղ բոլորովին այլ հարցեր են ռեգիոնալ խաղացողների շահեր եւ այլն ռուս-թուրքական պայմանավորվածություն արևմուտքի որոշակի անտարբերություն եւ այլն եւ այլն այստեղ խնդիրներ այլ են սա էլ պատկերը մենք հայաստանում ճունենք ընդդիմություն եւ բախվել ենք ու բախվում ենք այդ դentrին երբ երկրում չկա ամդիմություն, որը հանգային վստահությամբ, հանրային լեգիտիմությամբ կարող է փոխարինել իշխանության անարժտության դեպքում, եւ սա լրջագույն խնդիր է որևէ երկրի համար եւ մենք տեսնում ենք նաեւ հայաստանի համար։ Պարոն Բադելյան, Սյունիքի մարզի շուրջ տերյունե ցողին ինչ կարող եք ասել։ Մենք տեսանք Սյունեցիների պահված գվարչապետի հանդեպ, տեսանք հոգեորականի կեցվածքը, ընդհանուր արման պայտիրավիճակը։ Վարչապետը գնաց essay-ից հետ վերադարձով քրքին Երևան մեկնաբանելով որ ուղակի բախումներ չի ուզում թույլ տալ ինչ որնակ մենք չտեսանք երաբոլյուր կանալու ժամանակ երբ որևէ որոշակի խժդժություն սկսվեց այդ պահին ինչ է սա ցույց տալիս իշխանության թูลությունը թե առհասարակական անհստակությունն আর իշխանություն, որը իմիջայլոց այս կառավարությունը չիլ ընդթունու։ Նախ մի քիչ կկասկածային տես սանկցիոնեցիների վերաբերմունք թե ո՞չ, որովհետև անշուշտ մենք տեսանք մի խմբի վերաբերմունք, որը ճանապարհ փակել էր, բայց ընդհանուր առմամբ ինչ են մտածում եւ ինչպես են պատկերացնում իրավիճակը սյունեցները, մենք չտեսանք եւ ցավոք սրտի չտեսանք, որովհետեւ վարչապետի ընտերգենալը շատ լավ հնարավորություն կլիներ գային մարտիկ եւ նրան տային ամենածանր հարցերը։ Լասային պատասխանները եւ բոլորիս համար པարսկլիներ Նիկոլ Փաշինյանը ունի պատասխաններ անմիջական էդ հարցերին, թե ո՞չ, երբ նրան առարկայորեն ցույց կտային խնդիրները եւ པարսկլիներ թե ընդհանրապես իշխանությունը որքանով է տիրապետում սահմանազատման ես գործընթացին, որ եթե ես գործընթացը իսկապես ունի հարցեր, առաջացնում է հարցեր եւ խորքային հարցեր։ Նախ առաջին հերթին նրանով, որ պատերազմի ավարտին մեր դիրքերը այսօլվա գծվող սահմանից զգալիորեն առաջ էին այն փաստաթղթում որը կնքեցին նոեմբերին ին պուտին պաշինյան ալիև ձևաչափով որևէ խոսք չկար այդ հարավային շրջաններում համանոզատման եւ այլնի մասին ավելին ժամանակացույցով նշվում էր քարվաչարի լաչինի արդամի հանձնումը բայց որևէ այլ ժամանակացույց որևէ այլ տեղանուն չկար այդտեղ և հարցը առաջանում որ եւ ավելի կար որ զորքերը մնում են այնտեղ որտեղ եղել են պատերազմի ավարտին այդ համազինակտիկ ենգմանը եւ այստեղ հայկական կողմը նույնիսկ ուներ հնարավորություն պնդելու որ հարավային ստամանազատումը ս համանացումը պետք է առնվազն տեղի ունենա այսպիսի շտապ պայմաններով եւ զորքերը պետք է մնան իրենց տեղում եւ սա ինքնին հարցերը առաջանում բնդել է հայկական կողմը ց է ճիպը բնդել ինչու ճիպը բնդել ինչու չի օգտագործել համաձայնագրով իր հնարավորությունները բազմաթիվ հարցեր են առաջանում եւ իսկապես սյունիկում տեղի ունեցող այս տեսանկյունից ունի դրժագույն վորչնե այսուն ունեցել վարչապետը այնպես այս ընդհացքում հնչել է որևէ գախնի կամ միգուցե բանավոր պայմանավորվածություն Արնوازեն հարցեր առաջանում են։ Ինչո՞ւ ներդիրներ կան առասարակ այդ պայմանագրի։ Արնوازեն հարցեր առաջանում են։ Վարչապետը հայտարարեց, որ չկան։ Հետևաբար հարց է առաջանում, եթե չկան, ապա հայկական կողմը ինչու՞ չի օգտագործել փաստաթղթից առաջացող այդ հնարավորությունը։ Դա դուռում շատ հետաքրքիր է, որ մեր քաղաքական ընդդիմությունն էլ էս հարցերը չի բարձրացայնում, այսինքն կա քննադատություն է, որ այսինչ է Տեղի ունենում Սիոնիկում եւ այլն, բայց մենք տեսնում ենք, այստեղ ավելի շատ տեղեկատվական պատերազմի դրամաբանությամբ ող քննադատություն, բայց ոչ քաղաքական հարցադրումների, որտեւ այդ նույն հարցադրումները պետք է դնել, որտեւ նաեւ դրանք գնում են դեպի Ռուսաստան, եթե Ռուսաստանն է նոեմբերի 9-ի համաձայնագրի երաշխավորը, ապա նաեւ Ռուսաստանին են հարցերը առաջանում։ Ինչու է ստացվում այնպես, որ օրինակ ռուս խաղապահները այդ շպմանգից ասածի մեջ չեն ներառում խծաբերթը եւ ինքն աղերը ինչու է ստացվում այնպես որ նոեմբերի 9-ին նոեմբերի 9-ի համազգային համատեքստում այդ հարավային շրջանում հայկական ուժերը հետ են գալիս այն դիրքերից, որը պատերազմի ժամանակ որտեղ կանգնել էին հրադադարի մինչև եւ որոնցից հետ գալու մասին համազգայինն որևէ խոսք չկար եւ էստեղ էլի գալիս են առաջին սկզբում շոշափված թեմային՝ մեր քաղաքական ուժերի ռուսաստանի հանդեպ այդ լոյալությունը եւ քաղաքական օրակարգի չձևավորելու հանգամանք Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ։ Զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է։